Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Es shenkum voreve ban chi voroshum, bolor voroshumnere vaguts arten teladrvumen Nikol Pashinyani komits, inchpes yev bolor khakakan bantarkialneri depkum, ayl tvum nayev ամենաշրջանի պարագայում ու բացարձակ ոչ մի կապ չունի, որ Եվրոպան է ճանաչում իրեն քաղաքանտարկյալ, անհատ քաղաքական գործիչներ են ճանաչում իրենց քաղաքանտարկյալ, դա իրենց չի ճանաչում։ Ինչ վերաբերում է մերժումներին, ակնկալել, որ Փաշինյանին անհրաժեշտ է, որպես ամենաշրջանը հնչեցնի իրականում պրոհայկական, պրոարցախյան օրակարգերը Եվրոպայում, դա խանգարում է իրեն։ Բնական է, որ ամեն ինչ պիտի անի, որ այդ հնարավորությունից պարոն Աշոտյանը զրկված լինի։ Այնպես որ ամեն ինչ օրինաչափ է դավաճանության տեսանկյունից, որևէ ակնկալի քես չունեմ։ Միակ հնարավորությունը, որ Արմեն Աշոտյանը ազատության մեջ կհայտնվի, իշխանապողությունն է, դա իմ համեստ կարծիքն է։ Օրակարգային հարցերին գալով, այս սրան զուգահեռ պրոցեսներում Փաշինյանը շարունակում է ակտիվորեն հանրության մոտ համոզում դարձնել, որ ինչ արվում է իշխանությունների կողմից ճիշտ է արվում, ու մինչ ինքը Հայաստանի Հանրապետության քարտեզը ճշգրտում է, ընդդիմությունը շարունակ կարծեք հապաղում է եւ իր ճանապարհային քարտեզն է ճշգրտում։ Չեք ուշացնի։ Որևէ ճանապարհային քարտեզ ճշգրտելու դրա խնդիր ես կարծում չկա։ Իմ համար գոնե պատասխանատվական հայտ է, դա փողոցային շարժում, փողոցի ճնշման ներքո իմպիչմենտի գործընթացի իրականացում։ Ես ճիշտ ասած այլ օրակարգ եւ այլ դրամաբանություն չեմ հասկանում, իսկ մենք պարտավոր ենք անել ամեն ինչ ապահովելու համար լայն հասարակության կոնսոլիդացիա։ Այստեղ արդեն խնդիրը չի, սիրում ես հայկին, իշխանին, գեղամին կամ շարմազանվին, թե չես սիրում։ Այստեղ մի պարզ խնդիր է, հայրենիք պետություն ունենալ ուզում ես, թե չես ուզում։ Եթե ուզում ես, ապա միակ տարբերակը Փաշինյանին հեռացնելն է, որովհետև կրկնվեմ, որ ակնհայտ է, բոլոր ցուցիչները ցույց են տալիս, որ վերջը մոտ է։ Պարզապես մենք պիտի պատասխանենք Փաշինյանի վերջն է մոտ, թե Հայաստանի Հանրապետություն։ Լավ, Մամաջանյան, մի վերջին հարցել, էպիզոդիկ այսպես անդրադարձ կատարվեց ազգային պատկանելության հարցին, Փաշինյանը նշում է, որ ինքը թուրք բառից չի վիրավորվում, ասել է, թե իր համար սովորական բառը, ինչպես որ գերմանացիները հայերին ցեղասպանել են։ Գերմանացիները հայերին չեն ցեղասպանել, բայց գիտեք, ինձ այնքան էլ չի հետաքրքրում ինքը ինչից է վիրավորվում, թե ինչից չի վիրավորվում, չի վիրավորվում։ Նորմալ հայը, պետական մտածողություն ունեցող գործիչը մի անելիք ուներ նոյեմբերի 9-ից հետո։ Այդ անելիքի մասին բազմիցս հնչեցվել է, եթե դա չի արվել, էլ ակնկալել Իրանից, որ ինքը ինչ-որ բանից վիրավորվում, չի վիրավորվում, ինչքան ուզում է թող վիրավորվի կամ չվիրավորվի։